Շնորհակալեմ Մետրոպոլիտեն։ Բանկարկապետ, հաշվետ ու ժամանակատարածում Մետրոպոլիտենում ուղևորը փոխադրումը կազմել է 545,650 ուղևոր, գիծ է դուրս բերվել 2780 գնացք։ Ծրագրված ուղևորը փոխադրումը եղել է 508,516 ուղևոր, փաստացի 545,650 ուղևոր, կատարողականը 107.3%։ Այսքանը, շնորհակալություն։ Պարոն Սեթրակյան, մատ կասեք, ձեր ֆինանսավորման հարցը լուծվեց, թե տենց էլ հլը նախորդ շաբաթ էլ չեղավ։ Նախորդ շաբաթ էլ չեղավ, հույս ունենք, որ այս շաբաթ պետքա որ… Ես, և ինչքան ժամանակ է, սա տևում արդեն։ Ես արդեն 6-7 ամսից ավել, 8 ամիս դեռ։ Մատ կներկայացնեք կոնկրետ ինչի մասին է խոսքը։ Կոնկրետ մենք ներկայացրել ենք 32 տանվազույգերի և 4 կիլոմետր ռելսի հետ կապված գումարները, որը 400 միլիոն մոտարապես անում է 32 տանվազույգը և 200 միլիոն անում է 4 կիլոմետր ռելսը, որը որ 4-5 անգամ արդեն ներկայացրել ենք, որպեսի կառավարությունը հաստատի։ Իսկ ինչ դիտողություն կա որևէ նախարարության կողմից, կա դիտողություն։ Դիտողությունները մենակ Ֆիննախի կողմից է, որևէ նախարարության կողմից դիտողությունը ինչ է։ Դա որ հաշվարկել էին, դա 2024 թվականի բյուջեում, այդքան բան։ Ես ուզում եմ հարգելի գործընկերներ բոլորիդ ուշադրությունը այստեղ սևեռել, որովհետև մենք ունեցել ենք մի հատ միջադեպ Մետրոպոլիտենում, բարեբախտաբար առանց զոհերի, պարոն Փամբուխյան, խնդրում եմ աշխատեք, որպեսզի նախագիծը հնարավորինս սեղմ ժամկետներում ընդունվի, որովհետև իրապես շատ վտանգավոր իրավիճակում ենք գտնվում և բյուրոկրատական, այսպես ասած, անիմաստ ձգձգումները հավելյալ ռիսկեր են առաջացնում, և եթե հրատապության մասին է խոսքը, այս ծրագիրը ամենահրատապներից մեկն է Հայաստանի Հանրապետությունում։ Շնորհակալ եմ։